Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերության բաժնետոմսերով հավաստված իրավունքները հավատարմագրային կառավարման հանձնելու մասին որոշման նախագիծը. Հայաստանի Հանրապետությունը որպես նիբարատվություն ԱՄՓ Holding սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունից ստացել է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերությունում սեփականության իրավունքով ԱՄՓ Holding ՍՊ-ին պատկանող 188947 հատ հասարակ բաժնետոմսեր, որոնք հանդիսանում են, որոնց քանակը ընդհանուր Զանգեզուր պղնձամոլիբդենային կոմբինատ փակ բաժնետիրական ընկերության բաժնետոմսերում կազմում է 6.875%, եւ որոնց կառավարման լիազորությունը վերապահվում է Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմին. Որոշման նախագծով առաջարկվում է հավատարմագրային կառավարման մասին պայմանագրի հիման վրա բաժնետոմսերը հանձնել Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդ ՊԱԿ բաժնետիրական ընկերությանը, այսու հետ անիվ, պահպանելով բաժնետոմսերի նկատմամբ պետության սեփականության իրավունքը։ Անիվը հանդիսանում է 100% պետական սեփականության առևտրային կազմակերպություն, որի մանդատներից մեկը պետության ռազմավարական նշանակության ակտիվներում պետության որպես սեփականատեր արդյունավետ ներկայացությունն է, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ։ Հարգելի գործընկերներ, ինչպես տեղյակ եք, 2021 թվականի սեպտեմբերի 30-ին կառավարությունը ստացավ 15% Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի բաժնետոմսերից որպես նվիրատվություն, եւ այն ժամանակ մենք կառավարումը հանձնեցինք ԱՆԻՖ-ին կամ Հայաստանի պետական հետաքրքրությունների հիմնադրամին։ Հիմա 2022 թվականի մարտի 24-ին մենք որպես նվիրատվություն ստացել ենք ևս 6.8%։ Այն ժամանակ այդ նվիրատվությունը մենք ընդունել ենք գաղտնի որոշմամբ։ Ինչու ենք գաղտնի որոշմամբ ընդունել, որովհետև բիզնեսը, այսինքն նվիրատուն իր կոմերցիոն հարցերի հետ կապված խնդրանք ուներ, որ մենք առայժմ այդ որոշումը չհրապարակենք իրենց կոմերցիոն հարաբեր, այսինքն որպես կոմերցիոն գաղտնիք պահվի, եւ երբ որ մենք այդ անհրաժեշտությունը իրենց կողմից, այսինքն մեզ համար որևէ գաղտնիություն չկար, իրենց կողմից այդ գաղտնիության անհրաժեշտությունը վերացել է, եւ մենք հիմա այդ բաժնեի մասը նույնպես հանձնում ենք Հայաստանի պետական հետաքրքրությունների հիմնադրամին կառավարման համար։ Հիմնական արձանագրումն այն է, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը այլևս, այսինքն մարտի 24-ից հետո ունի 21.875% բաժնեմաս, ինչը շատ կարևոր իրադարձություն է, կարծում եմ, եւ ելի ուզում եմ ընդգծել, որ նաեւ նման նախընտրական խոստմամբ ես հանդես եմ եկել 2021 թվականի նախընտրական քարոզարշավի ժամանակ, Կապան քաղաքում տեղ ունեցած նախընտրական հանդիպման ժամանակ, եւ ուրախ եմ արձանագրել, որ այս մի նախընտրական խոստումը նույնպես ի կատար է ածված, եւ հույս ունեմ, որ այս որոշումը կնպաստի և ոլորտի թափանցիկությանը, հանքարդյունաբերության և ընդհանրապես պետական եկամուտների գեներացմանը և ընդհանուր մեր երկրի զարգացմանը։ Այսքանը խնդրում եմ, եթե դիտարկումներ կան։ Ընդ որում ես, պարոն Գրիգորյան, ճիշտ եմ, չէ՞ հասկանում, որ Այս ընթացքում մենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում նշանակել ենք տնօրենների խորհրդի անդամ, նշանակել ենք ֆինանսական հսկիչ, և փորձում ենք ամեն ինչ անել մեր գործընկերների հետ, և որպեսզի մաքսիմալ առողջացնենք, հնարավորինս թափանցիկ դարձնենք ընկերությունը, գործունեությունը, մրցութային ընթացակարգերը, և ուրախ եմ արձանագրել, որ ոնց որ թե լավ արդյունավետ գործընկերություն է հաստատված մեր գործընկերների հետ, և այդ ոգով հույս ունեմ, որ կշարունակենք։ Համեցեք։ Հա, իրոք, պան վարչապետ, քանի որ ձեռնարկությունը համակարգը ստեղծ է, ձեռնարկությունների գնումների համակարգը էական նշանակություն ունի, համ թափանցիկության մշակույթը, համ նաև շուկայի վրա ազդեցության տեսանկյունից,
Եվ այս այն հատվածն է, որի նկատմամբ ըստ էության ամենօրյա ուշադրություն կա պետության կողմից, և մեր նշանակած լիազոր ներկայացուցիչները հիմնականում այդ խնդիրն են լուծում, բայց մյուս բաժնետերը նույնպես մեր գնահատմամբ բացարձակ թափանցիկ գնումների կողմնակից է, և այդ իմաստով մենք էլ ենք զգում մեծ գնային փոփոխություններ, և ըստ այդմ ինքնարժեքների վրա դրական ազդեցություն, և ըստ այդմ նաև հարկային բազայի մեծացում ընկերության։